Միջազգային հանրության անտարբերությունը Արցախում բնակվող փախստականների ու ներքին տեղահանված անձանց հիմնախնդիրների լուծման հարցում տեսանելի է հատկապես հետպատերազմյան շրջանում։ Փախստականների միջազգային օրը թեմայի շուրջ արձանագրում են ունեցած բացթողումները։ 1989 թվականից առ այսօր Արցախում բնակվում է շուրջ 30,000 փախստական։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի արդյունքում ներքին տեղահանված է դարձել ևս 40,000 մարդ։ Ունենք ձևավորված աշխատանքային խումբ, և ես էլ անձամբ պարբերաբար տարբեր համայնքներ այցելությունների ժամանակ հենց նաև տեսակցում եմ տեղահանված բնակչությանը։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո տարբեր նամակներ են ուղարկվել փախստականների, տեղահանվածների հարցերով զբաղվող միջազգային կազմակերպություններին։ Ցավոք սրտի, ինչպես բազմաթիվ այլ հարցերում, մինչև այսօր միջազգային կազմակերպությունների կողմից ռեալ որևէ աջակցություն այս հարցում ես չի եղել։ Անկախ միջազգային հանրության ուշադրությունից Արցախում հետևողական են հարցի շուրջ։ Այս օրերին իմի են վերում առկա հիմնախնդիրներն ու ունեցած կորուստները։ Мы всё-таки решили также регистрировать насильственно перемещённых лиц։ Մեր կազմակերպությունն այսօր գրանցում է ադրբեջանական օկուպացիայի հետ Արցախի շրջանների տեղահանված անձանց։ Տեղահանված անձին կոնվենցիայով նույնպես համարվում են փախստականներ եւ ունեն նույն իրավունքները։ Ներկայումս մեր հիմնական խնդիրն է գրանցել նրանց, որպեսզի արագ կերպով փոփոխություն կատարվի փախստականների վերաբերող օրենքում, որն ընդունվել է դեռևս 2014 թվականին։ Այդ օրենքը պետք է պաշտպանի նրանց իրավունքները ներառյալ դեօկուպացիայի պահին, որը անպայման համոզված եմ գալու է։ Վեներա Արստամյանը կիսում է յուրաքանչյուրի ցավը։ Կրկնակի փախստական է դարձել վերջին պատերազմի արդյունքում։ Հայրենի թաղավարտում կոչնելով աշխատանքը օգնում է միության անդամներին գրանցել տեղահանվածների տվյալները։ 1918 թվականի Բաքվից ենք տեղափոխվել Ղարաբաղ որպես փախստական Արցախյան շարժումի ժամանակ։ Հիմա էլ Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմի ժամանակ թաղավարտից ստիպված ենք եղել տարահանվենք Էլի Ստեփանակերտ։ Խնդիրները հիմնական բոլորի նույնն է՝ աշխատանք, տուն, իրանց թողած ամեն ինչը, հոգեկան ապրումները։ Այս խնդիրները պատգամարմինները փորձում են լսելի դարձնել մարդասիրական հարցերով զբաղվող միջազգային կազմակերպություններին։ Նրանց անդամներից շատերը պատրաստակամ էին Արցախ այցելել, չի ստացվել ադրբեջանական ճնշումների հետևանքով։ Ի վերջո մարդու իրավունքները համընդհանուր են, և այս համընդհանրության սկզբունքը նաև պարտադրում է, որ աշխարհի ցանկացած ծայրում, անկախ տվյալ տարածքի միջազգային իրավական կարգավիճակից, պետք է հարգվեն մարդու իրավունքները, և միջազգային հանրությունը հենց պատասխանատվություն է կրում դրա համար։ Իրականացնելու ենք առաջիկայում ավելի խորը հետազոտություն խնդիրների վերհանելու, և դրանք համապարփակ զեկույցի կերպով ևս ուղարկվելու են միջազգային համապատասխան մարմիններին։ Առ այսօր միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները ոտք չեն դրել Արցախ, հայությանը թողնելով միայնակ ադրբեջանա-թուրքական հանցագործությունների հետևանքով ցակած հումանիտար աղետին դեմ հանդիման։ Սա նախագահի աշխատակազմի ղեկավար Արտակ Բեգլայանի համոզմունքն է։ Այդ մտահրավերները հաղթահարելուն կուղվեն ունեցած բոլոր հնարավորությունները։ Մենք ողջայության ու որոշակի Ռուսաստանի Դաշնության աջակցությամբ հնարավորինս կատարելու ենք տեղահանվածներին Արցախ վերադարձնելու և բնակության համար պատշաճ պայմաններ ապահովելու ուղղությամբ։ Արտակ Բեգլայանն ընդգծել է, որ այդ ջանքերին զուգահեռ կառավարության քաղաքական առաջնահերթություններից է վերադարձնել Արցախի բռնազավթված բնակավայրերը և տեղահանված անձանց հնարավորություն տալ վերադառնալ իրենց տները։ Անի Ավանեսյան, Հովիկ Արաքելյան, Օր Լրատվական։